Կավարժական համալսարանի պրոռեկտոր Մարիաննա Հարությունյանը հակակոռուպցիոն կոմիտեում իրականացվող քրեական վարույթի շրջանակում ցուցմունք է տվել նաև բուհի ռեկտոր Սրփուհի Գևորգյանի դեմ։ Գործի նյութերով հաստատվել է, որ խարդախությամբ ստացված գումարով պրոռեկտոր Մարիաննա Հարությունյանը բնակարան է ձեռք բերել Մամիկոնյանց փողոցի նորակառույցներից մեկում։ Նաև 17 միլիոն դրամ արժողությամբ խոհանոցային կահույք ու տեխնիկա է ձեռք բերել, գրում է Այսօր.am կայքը։ Ըստ լրատվամիջոցի գործի դրվագներից մեկով անցնում են նաև մարդիկ, որոնց հետ կնքվել են աշխատանքային պայմանագրեր, կատարվել են նշանակումներ, սակայն նրանք աշխատանքի չեն հաճախել։ Կայքի տեղեկություններով Մարիաննա Հարությունյանը պրոռեկտոր է նշանակվել իշխանական Բարսաշճան պաշտոնյաներից մեկի միջնորդությամբ։ Նշենք, որ դատարանը մերժել է ռեկտորին կալանավորելու միջնորդությունը եւ կիրառվել է այլընտրանքային խափանման միջոց, տնային կալանք եւ 20 միլիոն դրամ գրավ։ Պրոռեկտորն էլ խոստովանական ցուցմունք է տվել ու հաշվի առնելով դա նրա նկատմամբ այլընտրանքային խափանման միջոց է կիրառվել բացակայելու արգելքը։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի նրանք մեղադրվում են համալսարանի տարբեր աշխատակիցներից կազմված հանցավոր կազմակերպություն ստեղծելու եւ ղեկավարելու, առանձնապես խոշոր չափերով վատնում եւ խարդախություն կատարելու, ինչպես նաեւ կաշառք ստանալու մեջ։